Բարի երեկո հարգելի ցիտողներ։ Ողջունում ենք ձեզ Օրա կ արքի հերթական հաղորդման եթերում։ Այսօր մեր թողարկման վերնագիրն է՝ Սпасելով 2020 թվականին։ Ինչպես գիտեք, 2020 թվականի ցարնանը տեղին ունենալու երկու համապետական ծառույցներ՝ Արցախի հանրապետության նախագահայի եւ Արցախի հանրապետության ազգային ժողովի։ Այսօր մենք ներկայացնում են ազգային ժողովի խորհթարանական խմբակցությունը։ Հարավված են եղել բոլորը ներկայն 3-ը եւ օգտվելով այս առիթից քննարկելու ենք այս առաջիկա 10 ամիսների հնարավոր զարգացումները, այն բոլոր զարգացումները, որոնք արդեն իսկ հանգրվան ունեն այսօրվա տեսքով եւ փորձելու ենք հասկանալ, թե քսակցություններիից խմբակցություններից յուրաքանչյուրը ինչպես է պատկերացնում երկուսակցական օրակարգն ու տեսլականը մինչեւ 20 թվականը։ Այսօր մեր ներկա հայրենիք խմբակցության անդամ Արամ Գրիգորյանը, աշնակցություն խմբակցության անդամ Ռիտա Մնացականյանը եւ ժողովրդավարություն խմբակցության ղեկավար Վարդես Բաղարյանը։ Պարոն Գրիգորյան, քանի որ քննարկում ենք մակուր քաղաքական թեմաներ, հարցըս պրովոկացիոն է, հենց առաջինը։ Ազատ հայրենիք կուսակցությունը այսու միդեմս ղեկավարի հայտարել էր, որ անտորությունների ժամանակ տեխնացույի հարցը քննարկվելու է սեպտեմբերին կայանալի քուսակցյան մեծ համագումարում եւ համագումարում է որոշվելու թե Լիցուկարայքարությունյանը կարաչադրվի թե ոչ։ Դա երկուսակցյան դիրքորոշումը։ Բայց ա, այս տարի մայիսի 18-ին Իշխանაძորում Արայքարությունյան հայտարարեց, որ ինքը առաջադրվելու, այսինքն սեպտեմբերից եկավ մայիս։ Ինչու՞ Այո, նախ կինում հայտարարված էր, որ Ազատ Հայերենի կուսակցությունը իր տեխնացոն քարաչադրի աշնանա համագումարի ընթացքում քննարկումներից հետո այնուամենայնիվ ներկուսակցական բազմաթիվ քննարկումներից հետո Շրջանային մեր կազմակերպություն, կազմակերպությունում Լաչինի, Քաշթակաշաթաղի, որոշում կայացվեց, որպեսզի Իշխանაძորում այդ հանդիպման ժամանակ մեր խսակից ընկերների ակտիվի եւ քաղաքացիների հետ այդ համատեղ հանդիպման ժամանակ կատարվի այդ հանդարտությունը։ Մենք այդ, այդ որոշումը հիմնականում կայացրել ենք ելնելով այն սկզբունքից, որ Արայիկ Հարությունյանը բազմիցս հայտարարել է, որ զբաղվելու է ակտիվ քուսակցական ճինարությամբ, իսկ մեկը մյուսից տարանջատել շատ դժվար է։ Այսինքն, քուսակցական ճինարությունը եւ ակտիվ քաղաքական մասնակցությունը իր մեջ ներառում երկու խոշոր պետական նաեւ ընտրական այդ գործընթացները։ Պարմ Բաղարյան հավասարակշռությունը փորձենք բահել եւ մի պրովոկացիոն հարցեր ծես։ Ընթրի Եթե իշխող ուժը դա ճանոյնում այս թեմայի շուրջանքում ձեր քուսակցյան վերջին պաշտոնական հայտարարությունը եղել է հենց ծեր կողմից ther.am լրատվականին թե տված հարցազրույցում դուք ասացիք, որ այո մեր քուսակցյա ԱԺԿ-ն նույնպես մասնակցելու ընտրություններին բայց այնտեղ երկու բար կար որոնց մասին ուզում եմ հիմա խոսենք դուք ասացիք ամենայն հավանականությամբ տեխնացում կլինի հաշվի գնան իսկ ինչու ամենայն հավանականությամբ եթե ոչ 100% չէ որ նա ձեր քուսակության ռեկավարն է եւ երկար տարիներով ռեկանվարել օրենստիrm արմինը ինչու դեռ կան վարանումներ ու չէ ասի որ վարանում բառը շատ է տեղին ը պարզապես ամենայն հավանականությամբ որ օտեւ ի վերջո դա համագումարը պիտի որոշի Այսինքն ես կարծում եմ, որ հենց Աշոտ Օղլյանի տեղնոցությունը համագումարի ժամանակ բնականաբար քննարկվելու է, բայց քանի դեռ համագումարը չի որոշել, ասում ենք ամենայն հավանականությամբ, որ եթեվ կը քրկնում եմ, դա միայն համագումարի իրավունքն է։ Պեսականորեն համագումարը կարող է եւ չընդունել, չէ՞ նման որոշում։ Կամ օրսական տեսականորեն չի բացառվում նաև որ դրժամանակ ունենք որ ասենք թե առաջադրվի որևէ մեկ այլ մարդու տեխնացություն բայց ամենայն հավանականությամբ մեր տեխնացոն լինելու է աշոդոլանա դա լինելու է մոտորապես աշնանը հավանաբար սեպտեմբեր ամսին տեղական ինքնակառավարման մարմիների ընտրությունից առաջ թե հետո կենտրոնական խորհուրդը կվորոշի տեսանք ինչպես ալի նպատակահարմար լինելու բարի բարոماغնան, բայց նորից է հարցակում, տեսեք ձեր գործ ընկերը հայտնի խմբակցությունից ասած այսպիսի տողեր։ Մենք բոլորս տեսնում ենք, թե ինչպիսի քաղաքական գործընթացներ են ընթանում երկրում, եւ սա ասում է այն կոնտեքստում, ի պատասխան այն հարցի, թե ինչու են նրանք առաջացրել համագումարը։ Իսկ ինչու դուք էիք առաջացրել։ Յուրաքանչյուր 255-ն որոշում իր մարտավարությունը ո անձամբ իմ կարծիքով վաղ էր գոնենք այդպես ենք, ենք մտածում ես չեմ ասում ինչու մյուս խաղակական ուժերը ավելի շուտ են սկսել հանդիպումները բայց դա, դա կարոզարշավ համարել չի կարելի որենք որևէտև օրենքով դեռ կարոզարշավ չի սկսվել նրանք հանդիպումները իդեպ ասեմ որ մեր 280-ը եւս հանդիպումներ ունենում է պարզապես ես չգիտեմ, ասենք երբևէ որևէ մեկը քաղաքական ուժի հանդիպման ընտրողների հետ ներկա չմեղել եւ չեմ կարող ասել, քարոզարշավի տարեր արцоկ paronakumen այդ հանդիպումները թե չեն paronakum։ Եթե paronakumen, դա օրենքի խախտում է։ Ձեր նկարում հասկանալի է շնորհակալություն դե գեննացական դուք մեր քննարկման միակ գերացիքները ներկայացնեք, բայց ռեգլամենտը ռեգլամենտ է եւ ծես նույնպես պրովոկացիոն հարց։ Ազատ հայրենիքի հետ եւ ԱԺԿ-ի հետ քննարկում ենք նրանց նախագահական տեխնացիաների հարցը։ Ծաշնակությունը առնվազն մինչ այս պահ հրաપરાկավ չի հայտարարել նախագահական տեխնացիա հանդես գալու մասի համար։ Երկրորդ բիտի ընդունենք, դա փաստ է, որ դաշնակցությունը դիրքերի թույլացում ունեցավ նաև մայր հայրենիքում։ Դաշնակցությանը այս խորթարնականուս չէ այնտեղ։ Որքանով է սա Ձեր քուսակցության համար մտահոգիչ, արդյոք ռիսկ չեք տեսնում, որ կարող է նաև Արցախում ազգացիական, քուսակցական շարքերի եւ քուսակցական կարկափառության անկում լինել։ Ուրեմն նախ նախագահի տեխնացիի մասին Ասին որ մենք գիտնում ենք որ դեռ շատ վախ է այդ ամենը սկսելու համար։ Գոյություն ունեն համանոդրային ամրագրված ժամկետներ, որոնց օրենքով թույլ են, են տալիս երբ պետք է զեկարուցաշավը եւ այլնի վալ։ Սակայն պես ասում են, այն սկսվել է մի շարք հաղաղական ուժերի կողմից, եւ բնականաբար դա չէր կարող լինել դաշնակցության ու շահդրությունից։ Եվ եղան բազմաթիվ քննարկումներ եւ խմբակցության ներսում եւ կենտրոնական կոմիտեում եւ երwxr խմբերում անհատապես եւ որոշուեց, որ այդ հarticle-ի պատասխանը, ասեն գտնելու համար, տալու համար պետք է հրավիրել շրջանային ժողով։ Այդ պիսի քոչում հույդը Արցախի կառույցի գերագույն մարմինն է։ Խուլիսին պիտի լինին եւ կը պատասխանի այդ հarticle-ին, արդյո՞ք ուսակցությունը կունենա սեպական, դեկնազու, տեխնատուն լինելուի միանշանակ ուղակի հարց է այդ տեխնատուն կլինի դաշնակցական թե կсаտարի որի մեկին սակ որոշի շրջանը Բայց խոշքը նախագահական դույցների մասն է չէ ոչ միայն ազգային ժողովի դե միացինի համատեղը այո այնպես որ այդ հարցի շուրջ չեմ կարող զավալվել մինչեւ որ շրջանային ժողովի որոշումը լինի ինչ վերաբերում է յուրգորտ հարցին այո իհարկե մտահոգիչ է մտահոգիչ է որ հայաստանում որոշակի ցուլացել է որպեսզի, ասենք, խորթանական ուժ, այդպիսին արդեն dashednaktyun խորթանական ուժ չէ, բայց պետք է ընդգդել մի բան, dashednaktyun դա միայն քաղաքական կուսակցություն չէ։ Դաշնակցությունը համահայկական ազգային կառույց է։ Եվ անկախ նրանից, այն ընդգրկվա թե երկրի օրես դիր կամ գործադիր մարմիններում, նրա դեսցությունը, նրա գործնեությունը չի կչանում դրանով։ Անկախ նրանց այն ընդգրկվա թե իշխանության, թե ոչ, դաշնակցությունը ունի իր հստակ անելիքը։ Եվ այն կատարում է։ Բնականաբար հաճելի է, եւ ճիշտ է, որ ունեն atլտակներ քոծրագիր իրականացնելու համար իշխանության միջը, բայց եթե այն չկա, դրանից նորից եմ ցրկնում, դաշնակցության ուժը չի բացացում։ Այնքան կշարունակի մնալ համահայկական, ինչպես պարոն Թոմասյանը ասել ամենայն հայոց ցասացքին։ Շնորհակալություն հատուկ այսական ներբերանգի համար, նորից ցաներ հարցնել վերադառնանք պարոն Գրիգորյան։ Ձերիս խոսքերն եմ ցիտում, որ արդեն ողան բաղեր անել հիշեցի, տեսնում ենք ինչ-որ քաղաքական գործունտতাসներ են։ Տպավորություն է, որ հիշատակված գրեթե բոլոր այդ կողմից, բայց անոն չի կարծես թե ցանկություն չկատալով, ես օգնեմ բոլորի տամ այդ առուն։ Այսօրին Սամու엘 Բաբայանը ակտիվ կերպով քաղաքական ուստետության ակցիա է իրականացնում, որ կոչվում է ստորագրահավաք։ Եվ սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ Հիմնականում սա երևի թե ձեզ համար է խնդրահարույց, որովհետև A7-ը ակնելու կարիք չկա, Արայիկ Հարությունյանը համարվում է ընտրություններոն ֆավորիտը, սա քաղաքականությունն է եւ նորմալ է որ մենք խոսենք այս կատեգորիաներով։ Հիմա այդ վերադառնալով ինչ-որ քաղաքական գործընթացներին ու բաբանի ստորագրավակին դուք սա սпарնալիք համարում եք, թե ոչ, կամ եթե համարում եք, ինչ աստիճանի։ Նախ ասելով քաղաքական գործընթացներ, դա չի վերաբերվում միայն այդ գործընթացին, որը դուք նշեցիք, խոսքը վերաբերում է նաև մեկտարևաntհացքում, մեր հասարակության մեջ տարբեր քաղաքական իրադարձություներին։ Հիմնականում մենք պետք է միանշանակ հաստատենք, որ հասարակությունը արդեն փաստացի քաղաքական հասուն է և իր հայտնի ներկայացում յուրական ճուրյադարձության ժամանակահատվածում խոսքս նաև վերաբերում է իր դրան բացվել են նոր կուսակցություններ, նոր նախաձեռնող խմբեր եւ հիմնականում յերիտասարտ խմբերին դրան եւ դա ողջունել է իհարկե խոսքս նաև դրաներ վերաբերվում իսկ ինչ վերաբերվում է Սամվել Բաբայանի եւ իրեն կոմնակիսների կողմից ծորագրահավակներին մեր քուսակցյան դիրքորոշումը միանշանակ է դա համանadrական նորմ է եւ այն ամենը յուրաքանչյուր քաղաքական պրոցես կամ որևէ մի հատ ասեն պրոցեդուրա որը տեղի ունենում օրենքի շրջանակներում մեզ չի մտահոգում ընդհանրապես մեզ համար գերակա է օրենքը օրինականության շրջանակում յուրաքանչյուր քայլ իրադարձություն մեզ չի անհանգստացնում շատ բարի այսինքն վերադառնալով այդ ստորագրավակի կոնկրետ բովանդակությանը խոսքը համանացյին համապատասխան կետերը փոխելու մասին է որի արդյունքում փաստացի օրեն Հայաստանի հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի անկախ բնակության վայրից եթե բավարարում է ՀՀ-ի օម նախագահի առաջա դրվելու ցենզին կարող է նույնը անել նաև Արցախում հիմա եթե հարցը գա հասնի ազգային ժողով ես ձեր դիկորոշումը ընդունում եմ որ ինչ օրենքի շրջանակներում է այո ճիշտ է բայց քաղաքական կողմը որը բնավոր ինքը warkելված չի։ Երբ հարցը եկավ ազգային ժողով անձամ դուք, որպես պատգամավոր, Ձեր խղճի մտող ինչի՞ կխվել այ այդ օրինագնախաձեռնությանը։ Նախ ᱥահմանադրությունը մեր հանարապետությունում ընդունվել է հանրակրվեով։ Եվ ᱥահմանադրության մեջ այդ կետը, որը մենք ընդունել ենք, ասենք է մենք ժողովրդից, այդ հնարավորությունը հենց ընձեռում է ժողովրդի համար։ Համապատասխան ծորագրահավաքից հետո կենտրոնական հազնաժողովի կողմից որոշում կայացնելուց հետո երբ ողարկվի ճիշտասած ազգային ժողով իհարկե միանշանակ մեր խմբակցությունը քնարկումներ է իրականացնելու այդ հարցի շուրջ որպեսի վերջնական որևէ մի հատ որոշում կայացնի քանի որ մենք իրականացնում ենք թիմային աշխատանք ես այդ հարցին կպատասխանեմ միայնո միայն այն, այն ժամանակ հավatվացում եւ մտկանյի ազգային ժողով Շատ բարի, պարոն Բաղարյան, պարոն Գրիգոյանը դասիկ քաղաքական գործչի բնորոշ կերպով հարաճում է փաստացիորեն պատասխանելի մարտին, հիմա փորձեմ դեզից պատասխան կորզել։ Դուք ինչ եք քוւի արել ու երբ հարցը հասնի ազգային ժողով։ Ə, Ես ոչ թե պիտի խուսափեմ ուղիղ պատասխանից, այլ կարծում եմ, որ ցանկացած գիտակից մարդ անկախ նրանից, աջակմամուր է թե չէ, դեռևս պիտի պատասխաններ այնպես ինչպես պարոն Գրիգորյանը պատասխանից մի շատ բարձ բաչռով, հա? ը ամենից պիտարյա ուրենքի սամաներով։ այնպես ինչպես թույլ է տալիս դառնալ սամարանդությունը։ ը ի՞նչ մնում է եթե ներով խոսելը դուք էլ շատ լավ գիտեք որ դա քաղաքական կատեգորիա չի, հա? Նախ պետք է սпасենք, տեսնենք իսկապես ա, այդ ոբողնյուղ քանակը ստորագրությունների լինելու է կամ չլինելու։ Եվ եթե ենթադրենք, որ լինելու է, ապա այն մյուս քայլերը պետք է տեղի ունենան ըստ ազգային ժողովի կառնակարգ օրենքի։ Ազգային ժողովը առաջին ընթերցումը ընդունում է կամ չի ընդունում, եթե որոշումը կայացնում ապա առաջին ընթերցումը եւ ուղարկումը самонадրական դատարան մեր դեպքում ղերագույն դատարան ասինքան ստանալու իրավաբանական ճիշտ ձևակերպումներ, ճիշտ պատասխաններ ես իրավաբան չեմ, հա? ֆա իմ անձնական կարծիքն է, այստեղ ինչ թվում է ինչոր հակասամանադրական բաներ կան այն առումով կամ գոնե ինչ-համար անհասկանալի է, թե ասենք Հայաստանի ցանկացած քաղաքացի, անխմբագրում ինչ որ հիմա դրված է, որը 10 տարի մնակվում է Հայաստանի Հանրապետությունում, իրավունք ունի առաջադրելու իր տեխնոզությունը։ Որքան ես եմ հասկանում, ընտրելու եւ ընտրվելու իրավունքները դրանք համ հավասարազոր իրավունքներ են։ Եթե մարդը իրավունք ունի ընտրվի, ուրեմն նա պետք է իրավունք ունենա եւ ընտրի ասենք ան հայաստանի քաղաքացիները նաև ընտրելու են եւ եթե հայաստանի քաղաքացին օրենքով, հա, ասենք թե ընտրվում է կամ իր տեխնացությունը առաջադրում է արցախի նախագահի համար արցախցին մուտի գրանք ունի առաջադրվելու ընդհանրեն քես ուզում եմ առաջադրվեմ իմ տեխնոցիոն առաջադրեմ Հայաստանի Հանրապետության նախագահի աշտոնում կամ չգիտեմ падգամավոր ես դա կարող եմ անել լավ շնորհակալություն եմ ա փորձենք դաշնակցության ձեր կողմիցերը հետ դել այդ մասին խոսել բայց դաշնակցության դեպքում հarts ու փոքր այլ կերպիտի զեկավերբ դաշնակցությունը այն քսակցունից megen որ կանգնաց է մեր շարժման պատերազմի ակումքներով Եվ 90-ականների սկզբին ապա տերազմի, թողոբոյի ժամանակ, Արցախյան պետականության կայացման ժամանակ աշնակցությունը վճռորոշ ուժերից մեկն էր։ Եղան հայտնի անձքերը քաղաքական պայքարի շարունակության համար եւ այլն, բոլորըս ինչ որ չափով դրա մասին գիտենք, լավ կանwatt։ Այս տեսանկյունից դաշնակցությունը ինչպես է նայում արհասարական գաղափարին, մի կողմ դնենք անձը, հիմա Սամվել Բաբայանն է թեով։ Արհասարակ երևույթին ինչպես է գնայում, որ Արցախի նախագահի պաշտոնում ընտրովի պաշտոններում կարող է առաջադրվել նաև ՀՀ քաղաքացին։ Արհասարակ այս երևույթը զերամար սկզբունքորեն ընդունելի է, իրավական կողմը մի կողմ դնենք, թե մերժելի։ Նախ այո, դաշնակցությունը կարծել մեր ժելի պետականության ստեղծման հենց ակունքներում եւ դรามայል համա դաշնակցության համար մեր պետականությունը սրբագույն արժեք է այն որ հայաստան հանրապետյան քաղաքացին կարող է լինել ես ուզում եմ ասել մենք ունենք մեկ հայրենիք երկու պետություն այսինքն տվյալ պետությունը լեռնե Ղարաբաղ հանրապետություն արցախի հանրապետությունը ունի իր պետական բոլոր խորհրդանիշները այսինքն նույն այս համանդրություն որը շատ հստակ ամրագրելը, ով կարող է լինել երկրի նախագահը։ Դե եթե մենք պետություն ենք, առանցին ուրեմն պիտի ունենanak մեր բոլոր օրենքները ու հարգենք են այդ օրենքները։ Ճիշտ է, բոլորս էլ գիտենք, որ դաշնակցություն դեմ քննարկի այս համանդրությանը մի շարք կետերի համար հոդվածների համար, բայց ոչ այդ կետի, ընդհակառակը ողջունեց որ դա շատ լավ է, որ քաղաքացին կարող է հանդես գալ օրենտրական նախաձեռնությամբ, ասենք ունենալով ընդրողների գարտի 10% համանդրության, այո դա ժողովրդավարական է, դա բխում է քաղաքացի շահերից, դա բխում է երկրի նաե պետականության շահերից, ասենք յուրաքանչյուր ոք, ով ունի որոշակի կարողություն խրել, ու մտցուն խղղը գաղափար եւ այլն կարող է մասնակցել երկրի այս օրենքների, ասենք դևավորմանը։ Ուղղակի այստեղ հարց այնն է, որ հիմա այն ինչ կատարվում է, կատարվում է ոչ թե պետականության գաղափարի շուրջը, այլ կատարում է անձի շուրջը։ Ինչո՞վ տեղ թեքս չեք ասման ու չենք տալիս ռիվանշի եկող ուժի համար։ Եվ դա ըտանկավոր է։ Եվ դա ժողովուրդը զգում է իր առողջ բնածդով։ Եվ բադմիտը շփվում է մարդկանց հետ եւ զգումնanak զգում են այդ ըտանկը։ Ես I think այս հոդվածի, ինչքան հիշեմ, 48 օրոթ հոդվածի յորգորդ կետն եւ այլ փոփոխությունը, որ տանելու են նրան, որ Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի։ Ինչ որտեղ հոգու խորքում գոնե ինձ համար մտածում ենք եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է գալ կռվել Արցախում, մերն է Արցախի համար, այսքան եր쌍 մամ պահել, այո, ու եթե նա մարտ է, որ ունի պետական մտածելակերպ, որ մենք որինակ գիտենք, որ այդ մարտ ու գալով կարող է մեր երկիրը ավելի զարգանալ, եւ այլն, ինչու՞ չէ։ Բայց եթե գիտենք, տեսնում եք այս քաղաքական խաղերը, որ կատարվում է ու զգում ենք որ այդ ամենը կարող է տանել ոչ ցանկալի արդյունքի այդ դեպքում ցանկալի չէ։ Ինստրումեն անձնապես դուք դեմ եք դարկել ես Ձեր խոսքերից նա մխեցի հատկապես ռևանշ բառից։ Բան Գրիգորյան շատ սկսեցինք բարձր-բարձր թեմաների մասին խոսել նույնիսկ ուզում եմ հետ վերադառնալ գետնի վրա մոռացել ենք դիմ ընտրությունների մասին։ Մի անգամ պարոն Բաղարյանի շնաթակեց եւ անցնանք առաջ։ Դ Սեպտեմբերին մեզ սպասում են ամսվագеսին դիմ ընտրություններ։ Ա սրան ինչպես եկ մտենում։ Իշխող ուժերի դեպքում միշտ լինում է մի տեսակ կայթակղություն իրականությունից վերացարկվելու գամ կերակ գնահատելու սեփական ուժերը եւ այս առումով իրականում կարծում եմ անզնպեշ ձեր քուսակցությունը լավ հնարավորություն է դերմաս դիմդությունների տեսքով այսպես ասած ուժերը փորձելու ուժեղ թույլ կետերը հասկանալու ի՞նչ ունենել նույն հանգամանքից որ ներկայումս ունենք մոտ 6000 անդամագրված հուսակից ընկերներ, որը բավականին լուրջ ու մեծ բանակ է քաղաքական դաշտում, այնուամենայնիվ այդտիսի քննարկումները եղել են ու դեր լինելու են միջև վերջնական շամկետի ավարտը, միջև առաջադրումների սկիզբը։ Ինչ վերաբերում է փորձելուն ու ուրերի մեզ մի քիչ գուցե դիշ չեմ արտայտել պատասխան, բայց մենes փորձելու բան չունենք։ Ինչու՞։ Ա արդեն սկզբից ասել եմ, մենք զբաղված ենք ուսակցական շինարարությամբ, որը իր մեջ ներառում է բազմաթիվ հանդիպումներ, ոչ թե կարոզարշավ, այլ բազմաթիվ հանդիպումներ ուսակցական ակտիվի եւ մեր քաղամՔաղաքացիների հետ։ Եվ դիմի ընդդերությունների ժամանակահատվածում եթե մեր ակտիվիստներից ոմանք իրենց տեխնատեստуна առաջադրեն իհարկե միանշանակ կենտրոնական խորհրդի կուսակցության հավանությունս ստանալուց հետո ազատային եկուսակցիונה միանշանակ սատարելու այս տեխնատեստերին։ Հաշկանալի է, ցա բարի հարցերի շարքից էր նույնիսկ վերադառնում քննարհից հարցերին։ Զերկուսակցիան ղեկավարը հայտարարել է որ աջակցում է եթեի շողցում չի դառաջանում ամբողջությամբ կարծեմ այդ բառն էլ կար մագբայը հայաստանի արտաքին վարչապետ Նիկոլ Փաշինյանի կառավարության իրականացած բարեփոխումներին կարծեմ բառացի ձևակերպումն է այսպես էր բայց մյուս կողմից չեն կարող ջայլ համայն քաղաքականություն որթեգել եւ չտեսնել որ առնվազն հայտարությունների մասով հհ եւ ահ բարձրաստիճան ղեկավարության միջև այս պահին կա լարվածություն։ Ինչպե՞ս է քորցում խուսավարել այս բարդ իրավիճակում։ Ճիշտ ասած, իմ մասնական կարծիքով ես չեմ գտնում, որ կա որևէ լարվածություն Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Արցախի Հանրապետության նախագահ Բակու Սահյանի միջեվ։ Իրենց հարաբերությունը, ինչքան էստեղյակեմ, բավականին ջերմ հարաբերություններ են, աշխատանքային եւ բավականին բարձր մակարդակի վրա։ Շատ բարի նամանակ մի հարձես տիկին Նացականյան վերջերս Հայաստանը պետության վարչապետնիկով Փաշինյանը մի քանի տարբեր անդրադարձերով հրաπαրակ դնել է Արցախում հակահայապողականության օջախի առասարակ հակահայապողականության սենտիմենտների դիսկուրսը եւ ամ ձերկուսակից ընկերները հանդես են գալիս ընդդիմադրեցվածքով վերջերս նաեւ, նաև նախաձեռնել էին համախմբող հանրահավաք, ընդդիմադիր հանրահավաք, ընդեմ իշխանությունների գործելա wołջի։ Առնվազն ես այդպես հասկացա, որտեվ խորագինն էլ ընտրել էին վرجացեք։ Դուք ինչպես պետք է այս իրավիճակում դες դիրքավորեք, այսինքն Արցախյան մարմինը։ Նախ ասեմ, որ իսկապես դաշնակցությունը կուր կառույց է, բայց մենք ունենք այսպես առանձին որպես կառույց ներքին կանոնադրություն, ծրագիր եւ այլն, ապակենտրոնացված կառույթի դաշնակցությունը, յուրաքանչյուր երկրում յուրաքանչյուր կառույթ ունի իր առնվին կանոնադրությունը, ունի իր ծրագիրը, ունի իր կենտրոնական կոմիտեն, որ տարբերաններով է կոչվում եւ իր որոշումները ունթնելու մեջ լիովին անկախ է։ Այնքանով որ մենք առանձին պետություններ եք եւ Արցախի կենտրոնական Արցախի դաշնակցության կենտրոնական կոմիտեն իրեն իրավունք չի վերապահում միջամտելու հայաստանի ներքին գործերին ցոնը կենտրոնական կոմիտեի մակարդակով որևէ հայտարություն չի ելել որเปզի ասենք որ որոշում տան իշխանության դա բացարրապես բացարրապես հայաստանի գերագույն մարմնի իրավասությունն է Եվ նրանք էլ իրենց դոքթորտեն ասացին, ինեն հայտարություններով իր դիրքորոշումը տվել են։ Այսօր տաշնակցյունը իրեն իրավունքի վերապայել Հայաստանում որպես նույնպես հայո հայաստանի Հայաստանի Հանրապետության պետակ պետության պետականության ակունքներում կազմ կանգնած կուսակցություն արտահայտելու դիրքորոշումը, արտահայտելու իր մտահոգությունը, որ ինչ է կատարում Հայաստանում։ Եվ ըստ նրանց, ես նորից եմ բերկրում, ոչ ես, ոչ էլ մեր կառույցը միջամտելու, ասենք դրա իրավունք ունենք, քանի որ նրանք արդեն հայտարարել են այդ, այդ ամենի մասին։ Մենք չենք կարող մեր անունից հանդես գալ։ Իսկ ինչ վերաբերում է դա բխում է նրանց մտահոգությունից։ Վերջիվերջո վերջ, վերջ, մենք բոլորս էլ տեսնում ենք, որ այդ նոր իշխանությունը, որ եկել է, եկել է շօորթի ձայներով։ Եմի մեզ համար շատ կարևոր է, որ այդ իշխանությունը հաջողվի որ այդ իշխանություն կարողanak կատարել իր խոստումները որเปզի մեր ժողովուրդը չհուսահատվի եւ այն հույսերը որ կապում է ժողովուրդը իշխանության հետ իրականանա Պարոն Բաղարյան դուք որเปզ լրագրող եք ժամանակին կանգնած եղել այս ակունկ ակունքantad որ ասում են երբ Արցախյան պետականությունը նայ վերահաստատությունները ձևավորվóմ պիտի որ նաեւ massagetakan գործունեության բերումով հիշեք թե մեծ քսի հետևանքներ ունենում այն ժամանակ Երևանում եւ Ստեփանակերտում իշխող վերնախավերի միջև հակասությունները բախումներա։ Նմանը տանք պարոն Գրիգորյանը չտեսնում։ Դուք անznապես այսօր տեսնու եք դրա կրկնության պատնդը։ Դա պարզապես հանթույլատրելի է, եթե այն ժամանակ պատերազմ էր եւ ոմանց ծտվում է այսօր պատերազմ չկա եւ մենք կարող ենք մեզ չգիտեմ ինչեր թույլ տանք որևէ մեկը դրա իրավունքը ունի։ Ասա ինձ, ուրեմն այնպես չէ որ մենք խմբակցությունով հավաքվել ենք եւ որևէ տեսակ եթենք այսպես մշակել։ Ես իմ անձնական կարծիքով կարող եմ ասել մտահոգություններ կան։ Գոնը այն çapով, ինչ çapով, որ տեսնում եք։ Երևում է, ամ որում նայ կան հայտ է Երևում չեմ ասում դրանից ողբերգություն պետք է սարկել ու մտածել որ հայաստանցի արց հացի կամ հայաստան արցախ այդ ա, արճակատում կա չգիտեմ ես եմ, ինչ աստված փրկի մեզ դրանից հանկարծ է, այդպեսի բան լինի չվերադառնան 92 թվականների երբ արտուր մկրչանը այդեղ ընտրված գերագույն խորհրդի նախագահ եւ լեոնտեր պետրոսյանը ռեակցան տեսանտեր պետրոսյանը եւ գիտենք նաև թե ինչ էր տեղի ունեցա հանրանից հետո աստված մի արա ասելով նոման բան լինի որովհետև դիկի մնացականան ու ճիշտ ասած մենք ունենք մենք հայրենիք այսուր չկա արցախի հרץ կա հայոց հרץ պետականության հרץ եւ որեւեմը մեկը լինի դա նախագահա լինի դա վարչապետ ով ուզում է լինի երբեք որևէ մեկը իրավաճի կարող վերցնել այդպիսի պատասխանատվություն եւ ասել որ այսպես կամ այսպես ժողովուրդն է տալ այդ հաղթանակը ես նկատում եմ ամբողջ հայ ժողովուրդը Հայաստան Արցախ Սփյուռք եւ մենք ժողովուրդն ենք կարող որոշել իր ճակատագիրը Բանվագնի իսկ մտահոգի բաների շարքից չնայած ապագայի մասով ես ըլ նոմալ մտահոգություն չունեմ որ ինչ որ մեկը կարող է նոմալ ապագայի համար չէ այս այս պահի բայց անցյալն սկսելք չփորել մարտիկ որոնք անկախ մեն անձնական վերաբերմունքից վաստակ ունեն այս պետության եւ պատրիազմի հօգտանակի հարցում Ա փողոսի ցասպանից, เปตรոսին ցասպանից, մենք այդ հերակա բանավեճին ականատծենք, որ մի բաբ բռնկվեց, օրինակ Սամու엘 Բաբայանը եւ Իտալի Բալասյանի միջեւ, չէ կարծում որ սա էլ է դուք խոսում եք որ պետականության խնդիր ունեն, որ սա էլ է, որ շինկերեն արժե զրկում Իհարգի եւ ցավալիը, որ այդ վեճի մեջ են մտել մարդիկ, ովքեր հսկայական ծառայություն ունեն մեր հաղթանակում։ Այսինքն այդ գծիկը եթե պետք է դեմ առնել հնարավոր չի ինչ ու՞մ է պետք դա ասենք էս քչփորել անկեղծ ասած ես կչպորով, չեմ հասկանում նաև ապրիլյան պատերազմի այդ հանձնաժողովի իմաստը չեմ հասկանում անգրիքային մտենում են կամած ամենա իրականումса արդեն բարդ թեման է սառնասկատակի ես ասում պատերազմի եւ խաղաղության խնդիրանը Կարծում եմ, որ յուրաքանչյուր քաղաքականջ լինի Երևանում թե Ստեփանակերտում, բայց հատկապես Ստեփանակերտում նաման ավանդ եր պատրաստվում մտնել նախընտրական հարցարշավի, մեջ ընտրական պայքարի մեջ մի կողմ դրած այդ տեխնիկական առանցանները ժամկետը երբ է սկսում, ինչ է անում, փաստացի ցուցում ենք դրան այդ ինչ ցուցում ենք։ Պետք է հստակ դիրքորոշում արտա այդի հрамցնի ժողովրդին եւ փորձի ժողովի համար ընդունելի դարձնել իր այդ դիրքորոշումը կապված պատերազմի քննարկանի հետ նэг նույն Սամու엘 Պապայանը իր տեքստերում այդ հանդիպումները որինք հասկացրած այդ հարցին արդադառնում էր ինչոր մանդատից էր խոսում հետո սկսեց church ճանապարհային կարտեզի մասին խոսել կարտեզ էր գծում եւ այլն ձեր ցուցակության դիրքորոշումը հստակ ինչպեսին է։ Կարծեմ թե հողեր չենք տալիս։ Ձեր մտիցումը դա է։ Այլ ընտրանք ուրեմն, ինչպես ենք մենք հանրային ուժերի մobilizացիա անում, որպեսի կարողանանք, եթե պետք լինի տասնամյակներ շարունակ, այս վիճակով մենք պայքարենք ու չպարտվենք։ Որեմն դուք ճիշտ եք ասել։ Այո, ոչ մի թիզ մեր հողերից։ Մեզ ունենք մեր հանարապետություն, անկախ հանարապետություն է իր самонадությամբ որում նշված է մեր հանարպետության սահմանները։ Եվ դա է մեր հայրենինքը։ Իսկ ինչ վերաբերվում է մobilizացիային, ես չեմ կարծում, որ وطանգի, ասենք, պարագայում կարիքը լինելու։ Արդեն իսկ մեր հայոց ազգը ապացուցել է, որ وطանգի պարագայում կամ وطنձուկության պարագայում մեր աշնամու գումից ամիջապես կատարվում է այդ մobilizացիան։ Մենք մի մի բրունսկ ենք դառնում և համապատասխան ասենք այլերն են իրականացնում իսկ ինչ վերաբերում է պաշտպանությանը իրոք մենք մեզ համար ամենակարևորը հզոր բանակն է եւ անարիք զահմանը եւ դա է մեր հիմնական խնդիրը իհարկե շնորհակալություն տիմնասակյանի ճանաչցան դեպքում անում իմաստել է հարցնել ոչ միտի սող թե ինչ որ թիզեր կարող ենք սակարկել մինչ այն ու ամենայնիվ հարցը մի փոքր այլ տեսանկյունից է բխում։ Չեք կարծում, որ դաշնակցությունը այս իրավիճակում,ի սկզբանե մտահոգություն, մտահոգությունս գիսեցիք, որ այո, դաշնակցաներկերը որոշակի օրենք ունացել են կամ դեր շարունակում են ունանալ։ Չեք կարծում, որ որոշակի փրկող <a> որոշակի այս նորժ մոդայի բառերվածած ռեբրենդինգի միջոց դաշնակցության համար կարող է լինել վերադարձ դեպի ամենահին Ամ հնագույն ակունքները, այսինքն առողջ ազգայնականություն, հետասարդության շրջանում համապատասխան բացածրական, խարոշչական, համակարգողական աշխատանքների իրականացում, հաշվի առնելով որ մեծ հաշվով մեր իրականացումը շատ չի տարբերվում 10-րդ դարավերջի իրականացությունից վտանգի արմու ռազմական։ Այնուհետ դաշնակցությունը պայքարի գործակցներ։ Այնիսկ զবানը ստեղծվել էր որպես հայ ժողովրդի բազուկա, հայ ժողովրդին փրկելու համար, հետագայում վրեժ լուծելու համար, հետագայում պետականություն ստեղծելու համար։ Ու քայլ առ քայլ սերքում զարգվեց հայապաշտպանությամբ, հայրենիքում պետականության կերտումով եւ իր անթադ փառավոր 128 տարին հիմնականում զենքի ձեռքին։ Ու եթե պետք է մշակույթը զարգացնում, դպրոցներ երբացում, հայկական ազգային ավանդույթներն երաշխավորում, ֆիլքում հիմա այստեղ նաև Հայաստանում, Արցախում։ Դաշնակցությունը ցուցածածի չլինելով արդեն որպես խորհրդանական ուժ Հայաստանում, իսկ մենք vague, չգիտենք Արցախում կլինի թե չէ, շարունակելուի մնալ նույնպես ակտիվը։ Իսկպես ասում են, նրա գործնեությունը չի թուլանալու ի շքան թե միջինելուց այսօր աշխարհափուր դաշնակցությունը ունի քաղաքական կառույցներ, հանդես հայդատի, որոնք շատ հստակ նպատակ ունեն։ պահանջատիությունը, ցեղասպանությունների ճանաչումը՝ երկրների կողմից, ու, ու հիմա դրան գումարվել է նաև Լեռնային Ղարաբաղի հանապետության ճանաչում, եւ գիտեք, որ որտեղ որ դա, դա թե ցեղասպանության ճանաչումը, թե Արթախի հանրապետության ճանաչումը ոչ այսի բացառապես գործունեության մեր ներկայացնի, բայց հիմնականում դաշնակցյան նվաճումներից է։ Ունի կրթամշակութային միջազգային կազմակերպություն, որը քոչում համազգային, որը վերջերս իր դասին ներկնե բացել նաև Արցախում։ Ունի բարեգործական կազմակերպություն Հանդինոս Հոմի, եւ այդ հոսքերի միջոցով դաշնակցում շարունակելու է իր գործունեությունը։ Եվ առացին իսկ վտանգի դեպքում կարտում Զինքդերքին նալնելու է հայոց սահմաններում։ Ինչպես օրնակ ապրիլյան պատերազմի ժամանակ, երբ դաշնակցությունը, առանց որևէ ռեկլամի, առանց որևէ հ հրաપરાքներում կանգնելու, կանգ났다 իր Արցախի հանրապետության ամենադժվարին դիրքում, այնպես որ դաշնակցությունը չի դադարելու գործելու։ الدաշնակցությունը միշտ կանିକա հայ ժողովուրդ։ Բարոんばんは։ Ձեզ հետ հենց այս հաղորդման ժամանակներում առիթ ունեցել ենք այս թեմայով խոսելու, հետեբաբար հերոսների ողջ շատ լավ կհիշի, ցեր մտեցումները, պատերազմի խաղության հարցին դրանք չկերկնենք։ Վերադառնամ բաբայանական մանդատի թեմային։ Փաստացի Արցախի անկախություն, ինքնիշքան անկախությունն է սա մանդատը հաստատցի քաղաքական հայտ ներկայացնող ուժի կողմից, որը սոցիոլոգիական հարցման կարեկել չկար որոշակի հերգնակություն բնակության մի սեգմենտի մոտ ունի եւ անցած ճանապարհունի դա էլ արդեն պատմական փաստ է։ Ներա կողմի ծառվում է հայտարություն, որը ուղղակի անարգանք է ոչ մեն Արցախի հանրապետության առհասարակ հայ ժողովրդի հանդեպ բարոյական mass-ով նաև որոշակի առնվազն խոսքային մասով իրավական ողտոնձգություն է ապարնակում համանացուն քոչվածի հանդեպ որ մանդատային վերջին մանդատային տարածքը եղել է 1994 թվականին պալաու կղզի 아이սինքը համար բան առաջարկում որ մենք հետ վերադառնանք 1904 թվականին դանակ պալաու կղզի չէ՞ կարծում որ քաղաքական ուժերի այդ ցում ձեր ուժի արձագանքը պետք է լիներ շատ խիստ որովհետև փաստացի այլ եմ կրկնում մեկ ուժի կողմից առաջարկ է եղել որ եկեք համանացիության վրա եւ անկախության վրա քաչ քաշենք ինչու այդ խիստ արձագանքը չի եղել ձեր քուսակության կողմից եւ առհասարակ արդեն ձեր մասնավոր կարիքը կարելի է ասել թե քաղաքական դաշտի կողմից ինչու մեծ հակազդեցություն չի եղել բայց որն է այդ մանդատը եւ ինչի մասին են խոսքը ասենք հնդակա գրավոր դրված է սեղանին որպեսի մենք տեսնենք այո ու չգիտեմ ամենան DP-ս մեզ չեն ուղարկել որպեսի, ասենքն մենք ընդունենք դա որպես պաշտոնական տեսակետ, կուսակցությունը գոնե խմբակցությունով կամ կենտրոնական խորհրդով նստենք եւ մտածենք։ Նման մի բան, ես չգիտեմ, Կայքերից մեկում հանդիպել եմ, որ ինչ որ ռուսական մանդատի մասին հոսքը, հա։ Անկղթածածես դա լուրջ չեմ անդունում իմանալու կան տեսակետը։ Ինչու որովհետեւ որևէ մեկը կամ որևէ քուսակցություն չի որոշում Արցախի կամ հայության ապագան։ Հա, մեկը, ասում եմ, է Արցախը մarzը Հայաստանի, մեկը մանդատի մասին ահա խոսում է, թող թող շուտով է հա որոշի։ Իդեպ ժողովը արդեն որոշել է։ Արգելոր սադիտողներ համոապետական ընդունույթին մնացել է 10 ամիս։ Այսօր առիթ ունեցած լսելու ներկայիս ազգային ժողովում ներկայացված առաջատար քաղաքառնական ուժերի ներկայացուցիչների դիկորոշումները։ Կարծեք թե լավ առիթ էր հասկանալու նրանց մտածումները այսօր Արցախում ընթացող քաղաքական գործընթացների մասին, ինչպես նաև սպասվող գործընթացների դիմ ընդրություններ այս տարվա սեպտեմբերին եւ բուն համաոպետական ընտրությունները մյուս տարվա ապրիլին։ Մեզ զրույցը եկավ հังག་վ երկու վեր քաղաքական եզրակացության, թեպետեւ զրույցը հիմնականում քաղաքական թեմաների մասին էր։ Այդ եզրակացություններից մեկը եւ teraseս ամենակարևորն այն է, որ ընտրությունները ու քաղաքական process-ները Ոչ մենք պետք է դուրս գան համանդրականության շրջանակներից, այլև չպետք է հասարակական համերաշխությունը, հասարակական անդորը եւ պետականության հիմքերը խարխլեն։ Սա նախադեպը մենք ունեցել ենք 1920 թվական, Կարսի-Փարիսներ։ Երբ հասարակական համայնաշկության շրջատման եւ պետական փաստացի կազմակերպման արցքում մենք կորցրինք հայրենիքի շատ կայավոր մի պատառ եւ նան աստուն է հայտնել երբեւե կվերադառնանք դեպի այդ պատառը իսկ եթե կվերադառնանք ապա երբ։ Եվ երկրորդ կարեւոր iezra հանգումը որ անկամ դեմոկրատական ղորցիկակազմի պայմաններում կարող են կայացվել խիստ ոչ դեմոկրատական ընտրություններ։ Դրա օրինակը արդեն լավագույնս ներկայացված է համաշխարհային պատմության մեջ։ Ագելել ռուսադիտողներ շարունակեք հետևել օրա կարգի تۆառումներին մինչ հաջորդ ուրբաթ։